Համբակիլերնը շղթայի անապակ եւ ակնալեր լեռներում տեղակայված գերժամանակակից այս գործարանում համադրված են էկոլոգիապես մաքուր միջավայրն ու նորարարական տեխնոլոգիաները։ Ռեյր ընկերությունը հայաստանյան շուկայում նոր ասելիք եւ որակ է ներկայացնում։ Անվանը համապատասխան Ռեյր հազվագյուտ բնական աղբյուրի ջուր եւ Ռեյր բնական հանքային ջուր։ Գործարանը ամբողջովին համապատասխանում է Եվրամիության բոլոր ստանդարտներին եւ սննդի արդյունաբերության ոլորտի բոլոր ամենաբարձր պահանջներին։ Առաջին հայացքից Ռերը գրավում է ժամանակակից փաթեթավորման, բայց հետաքրքիր եւ կարեւոր է նաեւ շշալցման գործընթացը։ Ջուրը հոսում է աղբյուրից եւ շշալցվում առանց որևէ միջամտության, պահպանելով բնական հատկությունները։ Մինչեւ շուկա մտնելը ջուրն անցնում է հիգիենայի եւ որակի հսկողության խիստ ռեժիմով։ Ջուրը շշալցվում է շատ յուրահատուկ եղանակով, բնական կառուցված կապտաժների միջոցով։ Այն որևէ մաքրման, ֆիլտրման չի ենթարկվում։ Ջուրը ինքնահոս է եւ չեն օգտագործում որևէ ջրհավաք ավազաններ։ Սպառողները հնարավորություն ունեն այցելել գործարան եւ հատուկ նախատեսված պատշգամբից հետեւել արտադրական գործընթացին։ Տարածքի անվտանգությունը եւ նվազագույն աղտոտումը ընկերության առաջնահերթություններից են։ Մեր ընկերությունը մեծ պատասխանատվությամբ է մոտենում տարածքի եւ աղբյուրների պահպանմանը։ Ռեյր ընկերությանը պատկանող մոտավորապես 18 միլիոն քառակուսի մետր տարածքը պահպանվում է սեփական պահանջային ծառայության մասնակիցների կողմից։ Նրանք օր ու գիշեր հսկում են, որպեսզի բացառեն ապօրինի անտառահատումներն ու ոսագողությունը։ Հյուրանոցային և ռեստորանային ոլորտի համար ցուցահանդեսին Ռեյր ընկերությունը մասնակցում է նոր ծանոթությունների և գործակցությունների նպատակով։ Տեղական շուկայից բացի Փամբակի լեռնաշղթայի աղբյուրի ջուրը շուտով հասանելի կլինի նաև արտասահմանյան շուկայում։ Նանե Մանուկյան, Արամ Գրիգորյան, ժամը լրատվական։